Աշխարհահռչակ ռոք երաժիշտ System of a Down խմբի մենակատար Սերժ Թանկյանը գրառում է կատարել Twitter սոցիալական ցանցի իր միկրոբլոգում, նշելով, որ իր հաշիվը կոտրել էին և իր անունից տարածել գրառումներ։ Անտեսել ցանկացած գրառում, որն այդ ժամանակահատվածում արվել է կամ տարածվել է իմ անունից, նշել է Հայազգի երգիչը։ Ավելի վաղ Սերժ Թանկյանի հաշվով տարածվել էր ադրբեջանական այսպես կոչված Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնք հասարակական կազմակերպության ղեկավար, Ադրբեջանի խորհրդարանի նորանշանակ պատգամավոր Թուրալ Գյանջալիևի աշխատակիցներից մեկի գրառումը։ Նշված անձի գրառումը վերաբերում էր մարտի 31-ին Արցախում կայացած խորհրդարանական և նախագահական ընտրություններին և պարունակում էր ակնհայտ հակահայկական կոչեր։ Սերժ Թանկյանի անունից նշված գրառման տարածումից հետո ադրբեջանական մամուլում սկսեցին հայտնվել հայկական արմատներով հռչակավոր ամերիկացի երգիչը սատարում է Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքի կոչին վերնագրով նյութեր։ Հայազգի երգչի կատարած գրառումը ցույց է տալիս, որ նշված սադրանքն իրականացվել է միտումնավոր կերպով և նա որևէ կապ չունի այդ գրառման տարածման հետ։ Նյութի աղբյուր առաջին էյեն։ Բարև ձեզ սիրելի այնակիցներ, բարև ձեզ սիրելի երևանցիներ, շատ ուրախ եմ ողջունել ձեզ։ Ճիշտ է, այսօր ամբողջ Հայաստանի Հանրապետությունը պայքարում է կորոնավիրուսի դեմ, այնուամենայնիվ կառավարությունը շարունակում է աշխատել, համայնքային իշխանությունները շարունակում են աշխատել, այնպես և Երևանի քաղաքապետարանը շարունակում է աշխատել, և այս պահին ես գտնվում եմ մեր աղբանության և սանմակրման հիմնարկի նոր վայրում, որտեղ տեղակայվելու այսօր այդ մեր հիմնարկը, սա լրիվ նորակառույց վայր է, ինչպես տեսնում եք, սա մեքենաներն են, այստեղ նույնպես, այսպես և այստեղ դեռ պետք է կանգնած լինեն մեքենաները, այս պահին գտնվում են մեր մեքենաների մի մասը այստեղ, մեծ մասը դուրսն է, զբաղվում է աղբանությամբ, կատարում է աղբանությունը, և մյուս մասը Երևան տրանս ՓԲ-ում է, և մոտավորապես մի քանի օրվա ընթացքում ամբողջ թե մեքենաների կազմը, թե մեր արդեն անձնակազմը կլինեն այստեղ և կշարունակեն աշխատանքները արդեն նոր վայրից։ Ուզում շնորհակալություն հայտնել մեր սանմակրման և աղբանության հիմնարկին, ղեկավարությանը, այս ամիսների ընթացքում, ինչ ստեղծվել է հիմնարկը շատ լավ որակով կազմակերպելու աղբանությունը Երևան քաղաքում, ճիշտ է, իրենց բավականին դժվար էր, որովհետև սա շատ սուղ պայմաններին, ամեն ինչ ժամանակավոր էր, այժմ հուսով եմ արդեն ունենալով այս նոր կառուցված մեր հիմնարկը, շատ ավելի հեշտ կլինի իրենց և կհեշտանա աշխատանքը։ Նաև ուզում եմ ձեր ուշադրությունը գրավել, որ այս օրերին մեր աշխատակիցներ աղբանությունը կատարում են գիշերցերեք, և ուզում եմ նաև ձեր ուշադրությունը գրավել նրան, որ բավականին վտանգավոր է դա անել այսօր, որովհետև գիտեք, որ կորոնավիրուսը ինքը նաև մնում է իրերի վրա, մնում է աղբի վրա, և մեր աշխատակիցները վտանգելով իրենց առողջությունը, վտանգելով իրենց առողջությունը և կյանքը, այնուամենայնիվ առանց կանգ առնելու և առանց ինչ-որ մտորելու շարունակում են այս աշխատանքը, որպեսզի Երևանը լինի մաքուր նաև այս օրերին։ Շնորհակալ եմ բոլորին իրենց, նաև շնորհակալ եմ Երևանի քաղաքապետարանի բոլոր աշխատակիցներին, մեր բժիշկներին, սա ես ամեն անգամ չեմ հոգի կրկնել, և իսկապես, և ես եմ շնորհակալ, և կարծում ենք բոլորը շնորհակալ ենք իրենց աշխատանքը այս դժվար օրերին կատարելու համար։ Նաև
ուզում եմ ասել, որ Երևանի քաղաքապետարանը եւ բոլոր կազմակերպությունները, որոնց անհրաժեշտությունը կա, իրենց համայնքապատկան կազմակերպությունները նույնպես շարունակում են իրենց աշխատանքը, քաղաքապետարանները քաղաքապետերի գլխավորությամբ նույնպես շարունակում եւ կազմակերպում են իրենց աշխատանքը։ Ես ուզում եմ մի փոքր անդրադարձ անել այս մի քանի օրը համացանցում շատ տարօրինակ հայտարություններ եղան կապված նրա հետ, որ ուր է քաղաքապետը, ուր են քաղաքային իշխանությունները, այսօր հայտարություն եղավ, որ ինչու չեն նայում մեր մեծերին, մեր մեծահասակ տարիքով մեր համակարգացիներին, ինչ են անում եւ այլն եւ այլն։ Գիտեք, ես կարծում եմ, որ այս դժվար օրերին առնվազն տականքություն է մեր մեծերի վրա, մեր մեծահասակ քաղաքացիների վրա հավաքել քաղաքական դիվիդենդներ։ Ուրեմն քաղաքապետը իր աշխատանքի վայրում է, ամեն օր աշխատում է, ոնց որ եւ միշտ քաղաքապետերը իրենց աշխատանքի վայրերում են, ամեն օր աշխատում են, ոնց որ եւ միշտ փող քաղաքապետերը, վարչապետերը, ամբողջ անձնակազմը, բոլորը աշխատում են, գլուխները կախ անում են իրենց գործը։ Եվ եթե թե քաղաքապետը, թե թաղապետերը, կամ չգիտեմ, փող քաղաքապետերը լայվ դուրս չեն գալի, ինչ որ ուղիղ եթեներ չեն անում, դա չի նշանակում, որ իրենք չեն աշխատում։ Ամեն մեկը Սիրելի հայնակիցներ, հեռախոսս անջատվեց, ես տեղափոխվեցի գրասենյակ, քանի որ դուրս արդեն մութ է։ Եվ շարունակելով միտքս, ուզում եմ ասել, որ ամեն քաղաքական գործիչ գործում է յուրովի։ Ես օրինակ, եթե նկատել եք, ուղիղ եթեներ չեմ մտնում։ Հա, ես այս 1.5 տարվա մեջ ինչ քաղաքապետ եմ, մի 4-5 անգամ երևի ուղիղ եթեր մտել, այն էլ մեկնաբանելու ինչ-որ տարբեր տիպի հերյուրանքներ եւ բամբասակներ։ Բայց այս մարդկանց լոգիկային, որ հետեւես, որ այս նոր բամբասանքներ անում են, այսինքն եթե այս 1.5 տարվա մեջ 4-5 օր եմ եթեր մտել, նշանակում է 4-5 օրն եմ աշխատել, հա, ստեղ եղել, մնացած ժամանակ ես տանն եմ եղել, ոչ մի բան չեմ արել, այն օրերը, որ ես ուղիղ եթերում չեմ, ես ոչ մի բան չեմ անում, չգիտեն ուր եմ, ոչ, ես աշխատանքի եմ։ Եվ այսու հետ էլ, սրանից հետո էլ ես ուղի եթերներ չեմ մտնելու, սա իմ աշխատելու ոչն է։ Եվ կխնդրեմ հարգելիներս, այդ ձեր Facebook-յան գրառումներով դուք ոչ մի օգուտ չեք բերում այս ժողովրդին։ Եթե ոչ մի բան չեք անում, գնացեք նստեք տանը, կարանտինա պահեք, որովհետև գիտնականները հայտնաբերել են, որ բարի մարդկանց էլ է այս կորոնավիրուսը կպնում։ Այդ կարանտինան ձեզ կփրկի։ Իսկ եթե կարանտինա չեք անում, Facebook-յան գրառումների տեղը դուրս եկեք, մեկին օգտակար եղեք, ինչ որ մի բանով։ Իսկ ինչ կապված է մեր մասով, Սիելի Ժողովուրդ ջան, ուզում եմ ձեզ տեղակ պահել, որ իմ գործունեությունը բաղկացած է երկու մասից, որպես քաղաքապետ, որը զբաղեցնում է իմ ժամանակի մեծ մասը, եւ որպես հասարակ քաղաքացի։ Ուզում եմ պատմել, թե ինչ եմ արել որպես հասարակ քաղաքացի։ Կնոջս ընկերներիս հետ միասին, մեր հայ ասոցիացիայի ընկերների հետ միասին 1300 միայնակ ապրող տարեց մարդկանց տարվել է փաթեթներ մթերքը, որովհետեւ մեկ ամսվա ընթացքում այս մարդիկ դուրս չգան տանից եւ վտանգված չներ վարակվելու կորոնավիրուսով։ Որպես քաղաքապետ այս ծրագիրը անում ենք նույնպես 2000 տարեց մարդկանց միայնակ ապրող համար եւ այդ մթերքները տարվելու իրենց տուն, որ մեկ ամսվա ընթացքում մարդիկ դուրս չգան տանից եւ շարունակական եւս 2000 տարեց մարդկանց համար արվելու է։ Սա միայն այդ սոցիալական բլոկով։ Բնականաբար բացի այս կորոնավիրուսով հա կապված միջոցառումներից մենք ունենք ընթացիկ գործեր, մեծ նաև նախագծեր, որը արվում է, գիտեք, որ 3 արդեն հայտարվել է 500 վերելակի մրցույթ, եւ սպասում ենք ընկերություններին, որոնք պետք է գան եւ մասնակցեն այս մրցույթին։ Շուտով կհայտարարվի 100 ավտոբուսների գնման մրցույթը, շատ մեծ տեմպերով գնում է կանաչապատման մեր աշխատանքները, կսկսենք շուտով արդեն բարեկարգման աշխատանքները, նախագծային բազմաթիվ աշխատանքներ դրված են մրցույթի, որպեսզի հետագայում դրանք վերածվեն շինարարության, եւ նաեւ ուզում եմ մեծ ուրախությամբ, սիրելի հայրենակիցներ, երևանցիներ, հայտնել ձեզ, որ այսօր վարչապետի գլխավորությամբ անցկացրել ենք խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել է 2 հարց եւ վերջնական որոշում է կայացվել, նախ կապված շատ կոնկրետ քայլեր են արվելու արդեն մետրոպոլիտենի նոր կայարանի հետ, եւ
շատ կարևոր Երևան քաղաքի համար, որպես քաղաքաշինական եւ տրանսպորտային լուծում ճանապարհ է կառուցվելու, որը միացնելու է Իսակով փողոցը Արշակունյաց փողոցին, իսկ ավելի կոնկրետ Մոնտեմերկոնյանը, երբ որ գալիս է կպնում է Իսակովին, այդտեղից շարունակվելու է եւ դուրս է գալու ճանապարհը Կոմիտասի այգու մոտ դեպի Արշակունյաց այդ հատվածը։ Այսքանը այդ վերջին այս ճանապարհի հետ կապված ուզում եմ ասել, որ կոնկրետ նախագծման աշխատանքներ են գնում, կաշխատենք տարվա վեր սկսել շինարարական աշխատանքները։ Նաև կառուցվելու են դեպոներ, որպեսզի ավտոբուսները որ գան եւ մեր նոր տրանսպորտային ցանցը նորմալ գործի։ Սա մեծ նախագծերի մասին, որոնք պլանավորվում են, այնպես որ մենք աշխատում ենք, գնում ենք առաջ։ Այս ընթացքում պետք է լինենք միասնական, պետք է լինենք ուժեղ։ Ես խնդրում եմ բոլորիդ, խնդրում եմ, որպեսզի լինեք առողջ, շատ ուրախadir, զգուշ եւ նաեւ ամենակարևորը, չենք հավատում բամբասանքներին։ Լավ եղեք։